Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության ժամանակ ընթացիկ աշխատանքների վերաբերյալ զեկուցվել է, որ նախորդ չափած մայրաքաղաքում շարունակվել է ամենօրյա հսկողությունը բացօթյա ապօրինի առևտրի կանխարգելման և չնախատեսված վայրերում աղբթափելու դեպքերի հայտնաբերման ու կանխման ուղղությամբ։ Իր դժգոհությունը հայտնելով մասնավորապես Սանիթեք ընկերության կողմից իրականացվող աղբահանության և սարմակրման աշխատանքների որակից քաղաքապետ Տարոն Մարգարյանը ևս մեկ անգամ նշել է, որ այդ ուղղությամբ վերահսկողությունը պետք է լինի ամենօրյա։ Աղբահանության և սանիտարական մաքրման աշխատանքները պահեք մշտական հսկողության տակ։ Այսօրվա վիճակը չի կարող բավարարել ոչ մեզ և ոչ էլ մեր համակաղակացիներին։ Դժգոհություններ են ստացվում ոչ միայն աշխատանքների կատարման ժամանակացույցի խախտման, այլ նաև վնասված աղբամանների հետ կապված։ Ընդ որում մարդիկ հստակ նշում են, որ դրանք հիմնականում վնասում են հենց սանիթեքի աշխատակիցները իրենց անփույթ վերաբերմունքով։ Լավ, դուք այդ ամենը չեք տեսնում, ձեզ չի մտահոգում ձեր աշխատակիցների նման անփույթ վերաբերմունքը։ Կարգի հրավիրեք ձեր աշխատողներին ու պահանջեք, որ պատշաճ իրականացնեն իրենց պարտականությունները։ Պայմանագրային պարտավորություն եք ստանձնել, ուրեմն պատշաճ իրականացրեք դրանք ոչ թե կիսատ-պռատ ու երբ, ինչպես կուզեք։ Իսկ մեր աշխատակազմի համապատասխան ծառայություններն էլ թող չմոռանան, որ սանիթեքը վճարովի ծառայություն է մատուցում, ըստ այդմ հետևեք, որ պատշաճ իրականացնեն իրենց ստանձնած պարտավորությունները, ընդգծել է քաղաքապետը վարչական շրջանների ղեկավարներին և աշխատակազմի համապատասխան ծառայություններին հանձնարարելով խստորեն հետևել սանիթեքի ամենօրյա աշխատանքներին։